Կարնանք իմ առաջին հարցին։ Քանդեցիր այդ մարդկանց տունը։ Հա, բայց ես ինչ եմ ասել, որ քանդեմ։ Գնացել եմ ընդամենը աղջկաս տեսնելու։ Տեսար, գրկեցիր։ Չասեցիր, որ քանեմ սպասել այսօրվան աղջիկս, երբ քեզի պրոֆայլ կսեղմեմ կրծքիս։ Ասեցիր։ Չէ, չասեցի։ Բալաս, ես նրանց ոչ մի բան չեմ ասել, ընդհակառակը։ Ես բոլորովին այլ քաղաքականություն եմ վարել, փորձել եմ այդ կնոջ վստահությունը շահել։ Ստացվեց։ Հա, կարծում եմ։Դու պատժվելու ես, և քո պատիժը քեզ շատ սպասեցնել չի տա։ Այ կտեսնես, ընդամենը մի քանի օր, և դու կճաշակես այն գորի մատուցմամբ, սիրով, Մերի։ Չէ, քեզ չի հաջողվի այս անգամ էլ մեզ խանգարել։ Վերջ, մոռանում եմ սրա մասին։ Ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես գրի։ Դու գիժ ես, քո նմաններին միայն պետք Գոր։ Հա, կյանքս, ինչ ես ինձ վախեցած։ Չէ, ոչ մամ, բա դուր ես։ Կյանքս, ընդ գյուղի պապին ա հիվանդ, գնում եմ տենամ ինչ ա եղել։ Ոնց, հիմա։ Հա, ինչ ես տենցել եմ։ Չգիտեմ, ուղակ էդ ճանապարից վախենում եմ։ Մեթ հանգստացի լավ, ես երեխա չեմ քո համար, էդ պապին հիվանդ ա, ու ես պարտավոր եմ իրան օգնության հասնել։ Հասկանում եմ։ Դե լավ, հիմա մի խոսա, կհասնես տեղ, նոր կզանգես, լավ։ Եհավ, կյանքս, սիրում եմ քեզ։ Դե ես քեզ չեմ զանգի, հենց հասնես տեղ, կզանգես, լավ։ Ոնց ասես, դե մի հատ էլ այդ կախարդական խոսքերը տասա, նոր դնամ։ Սիրում եմ քեզ, շատ, շատ, շատ։ Ես էլ։ Դու պատժվելու ես, և քո պատիժը քեզ շատ սպասեցնել չի տա։ Այ կտեսնես, ընդամենը մի քանի օր, և դու կճաշակես այն գորի մատուցմամբ, սիրով, Մերի։ Որքանով համոզված լինեմ, որ այդ հոգեբանը բերանը փակ կպայի, եթե ամեն ինչ բացվեց, ես կորած եմ, մանավանդ որ այդ կնոջ տղան Տիկին Անահիտի որդին։
Ես ձեզ համար բեր չեմ ուզում լինել։ Մամ, դու ոնց ես կարողանում նույնիսկ նման բան մտածել։ Ես առանց քեզ չեմ կարա։ Ես առանց իմ մամայի չեմ կարա, վերջ։ Չես հասկանում։ Ու բացի դրանից ինչի պետք է մենք իրարից առանձին ապրենք։ Էդ որոշել եք գորի ծնողների հետ չապրել։ Գորն է որոշում։ Ես ոչինչ չեմ որոշել, ուղղակի խնդրանքս այն է, որ դու ես այդ ապրես, վերջ։ Էլեն ջան, ես շատ շոյված եմ, ինձ հաճելի է լսել քեզանից դա, բայց ես ձեզ խանգարել չեմ ուզում։ Մամ, ասածդ անհետեցություն է, ինչի պետք է դու ես խանգարես, եթե ես առանց քեզ երջանիկ չեմ կարա լինեմ։ Ու գորներ սրտանց կուզենա, որ դու ես այդ ապրես, նույնիսկ ինք ուրիշ տարբերակ չի էլ տեսնում։ Գորը շատ մեծ սիրտ ունի, նման տղաներ գրեթե մեր իրականության մեջ չկան։ Համոզվել եմ, գորը օր-օրի իր քայլերով ինձ ստիպում է, որ ես նորից ու նորից սիրահարվեմ։ Լավ, տես մամ, եթե հակառակվեցիր, գորին ասում եմ, գայինք քեզ համոզի, որ գաս մեզ հետ ապրես։ Ոչ մի դեպքում, նման բան թույլ չտաս։ Մամ ջան, ինքը իմ թողնելուն չի էլ նայի։ Սրանից ավել էլ ինչ չեմ ուզում, աստված իմ, ինչը չի թողնում թեթևանամ ու ապրեմ երեխուս երջանկությամբ։ Չէ, չարաշահեցի այսօրվա համար, խմիչքը ինձ ստիպում է կորցնել ստապ մտածելու կարողությունը։ Բարձին, իսկ Դեյվին սա դուր կգա, այսպես թե այնպես նա հիմնականում արդ երկրում է լինում, արդ երկրում ապրելը նրան ավելի մեծ հնարավորություններ կտա։ Աստված այնքան դաժան չի լինի, որ քեզ էլ տանի ինձ անտեր թողնելով։ Պես մի անգամից եկա, ինչ ա եղել պապին, ոնց ա։ Հիվանդը, իսկ ես վախենում եմ իրա համար։ Վախենալ պետ չի, ես տեղ եմ, արի գնանք պապին տեսնենք։ Քնած ա։ Շատ լավ է, կարելի ա ենթադրել, որ Ստյոպային շուտով ազատ կարձակեն, այդպես չէ, Ալբերտ։ Այո, այո, այդտեղ չխրտվի իրականության ժամերը հաշված են, ինպես անանմեղը, շուտով ազատության մեջ կլինի։ Այդ ինչ ես, լուր։ Իսկ ինչ էիք սպասում, ուրախության արդյունքներ։ Չէր խանգարի։ Սյուզի, Ստյոպային օգնող փաստերը ավելանում են,
Այդպես որ բոլորից շատ դա քեզ պիտի ոգևորի։ Իսկ ինչի ձևացնեմ, եթե այդ ոգևորությունն ինձ մոտ չկա։ Ես մենակ Ջորջիկի համար եմ ուրախ։ Այդ երեխան վերջապես կբուժվի դրա կարոտից։ Դրա չի, նա քո ամուսինն է։ Իսկ դրան մենք դեռ կանդրադառնանք, երբ ազատության մեջ լինի Սիոպան։ Չհասկացա։ Երբ մենք հասկանանք, բոլորին տեղյակ կպահենք, պապ ջան։ Սյուզի ուր։ Գնամ Ջորջիկի մոտ, ասեմ, որ իր շատ սիրելի Սիոպան շուտով էստեղ կլինի։ Ասում եմ, չէ՞։ Երեխեքդ որոշել ինձ ծնկի բերեն։ Սենց որ շարունակվեց, ես գժանոցում կհայտնվեմ։ Նրանք միայն իմ երեխաները չեն, Ալբերտ։ Իսկ հոգեբուժարանից խույս տալու միակ ձևը նրանց կյանքին չխառնվելն է։ Իհարկե, դու այդպես ես անում, չէ՞։ Այո, ես քաջալերում եմ իմ երեխաներին։ Ես նրանց հետ եմ ցանկացած որոշման դեպքում։ Նրանց հետ ես, բայց իմ դեմ։ Ոչ, Ալբերտ, ես մեղավոր չեմ, որ դու տանը պատերազմական գոտի ես ստեղծել և դու ես հայտնվել մենակ բարիկադի այն կողմը։ Լիրի վիշողության այդ խնդիրներ ունեցը, Էլենը, որին տղատ ուզում էր ես տուն բերել, Ալբինայի աղջիկն է, հասկանում ես։ Հիշում եմ, ու մինչև հիմա շոկի մեջ եմ, ու լիքը հարցեր ունեմ, բայց եթե անկեղծ, ես չեմ ուզում խորանալ, մանրանալ, հարցերիս պատասխանները ստանալ, ուշտ եմ։ Որ դու ասել ես, որ դու էլ չես ընդունում նրա ընտրյալին։ Հակառակը, վաղը որդուս հետ գնալու ենք Էլենենց տուն։ Դու դա չես ասում։ Դու Ալբինայի աղջկանից տուն չես բերիլ, ուսում ես։ Ես դա արդեն մի անգամ արել եմ, ինչու չեմ կարող երկրորդ անգամ անել, հմ։ Բինան ուրիշ էր։ Դու էիր նրան ուրիշ դարձրել, կառուցելով Բինա և քո համար մի առանձին աշխարհ։ Իսկ իրականում Բինան քո և այդ կնոջ զավակն է, որին ես եմ մեծացրել ու պահել և սիրել հարազատ երեխաներիս պես։ Կրկնում եմ, Բինան ուրիշ էր։ Այո, ուրիշ էր։ Բինան քո դավաճանության արդյունքն է, Բինան քո և այդ փողոցայինի սիրո արդյունքն էր, ոչ ոք, ոչ մի կին չեր անի այն, ինչ որ ես արեցի։ Բայց ես դա արեցի, և հիմա Էլենին, որը ի դեպ քո փողոցայինը միայն լույս աշխարհ է բերել, որովհետև Էլենի իրական մայրը տիկին Անահիտն է, և հիմա Էլենին ես մեծ սիրով կընդունեմ և կսիրեմ։ Դու դա չես անի։ Կանեմ, որովհետև երևի այդ փողոցայինի զավակներին պահելը իմ խաչն է, ու ես դա կկրեմ մինչև վերջ։ Առաջի անգամ ես դա արեցի ընտանիքս փրկելու համար, իսկ հիմա կանեմ, որ գորս երջանիկ լինի։ Իսկ ես, իմ խոսքը… Ինչ ասեմ, դա շարունակիր ապրել Ալբինայի հանդեպ ունեցած քո մեծ սիրով։ Հա, վաղը Ջոնի հետ դուրս չգաս, մենք սկզբից պիտի խանութներով գնանք, որ հետո հասցնենք գնալ Էլենենց տուն։ Հիվանդիս տեսեք, Սոպի անունը լսեց աշխուժացավ մի անգամից։ Ջերմությունը դիճա։ Յա, Բինա, խելոք մնա։ Ինչ ես բարկանում, Զուզին ասեց, որ Սոպիկը գալիս է։ Զուզին միստ ասում է, բա Սոպիկը չի գալիս։ Չեմ խափում, Ջորջիկ, հաստատ գալու է, մենակ թե պիտի մի քիչ համբերես։ Ինչ ան համբերն ես, Ջորջիկ։ Զուզի ասա Բինայ, որ խելոք մնա, քանի չեմ ծեծե։ Բին, քեզ խելոք պահի ու Ջորջիկին մի բարգացրու, հա։ Լսա, Բինա։ Իա։ Ձեզ չի սազում, հովանես պապես վիճակը։ Գոր, այ բալաջան, ես ինչ ես եկել, ես ունդրի գնայր էր կանչը, լա։ Բղջ, ես կեզ չեմ ասել, որ այդ մարդկանց խաբար չանես։
Պապի հո ասելով չի։ Հենա, այն օրը չլսեցիր, թե օճան նմաննել ասաց, որ քեզ հիվանդանոց է պետք տանել։ Ունդրիկ է, ու այդ աննմանին չէ ասել, հա։ Ինձ ինչ է եղել, որ հիվանդանոց տավեք։ Հլա ես տղում էր, կանչել բերել հասցրել ստեղ։ Պապի ամեն ինչ խառնեցիր իրար, նախ ինձ ոչ մեկ չի բերել հասցրել ստեղ, ես իմ ցանկությամբ եմ եկել։ Եվ երկրորդն էլ մենք գնալու ենք հիվանդանոց, էլ վերջ, ոչ մի բան չխոսած պապի։ Էստեր, օգնի պապին հագցնենք, որ քանի ուշ չի գնանք հիվանդանոց։ Գոր ջան, Բալա ջան, ինձ ոչինչ չի եղել, ինչ քաղաք, ինչ հիվանդանոց, ես գյուղում էլ կբուժվեմ։ Պապի, դե ինչ ես համարում, ես քո գյուղում մի հատ կարգին բժիշկ չկա, որ ասեն ինչ հիվանդ ես, ուր մնաց բուժեն։ Հլ ես մունդրիկին տես է, իրան քաղաք գալու դարդն է։ Չէ, չէ, Հովանես պապի, այսերը ձեր համար անհանգստանում, վախենում, որովհետև իրա միակ հարազատը դուք եք։ Եկեք գնանք հիվանդանոց, ձեզ կստուգեն, երբ որ լավ լինեք, ես խոստանում եմ, վաղը ձեզ կբերեմ գյուղ։ Հա, խնդրում եմ, պապի։ Լավ, լավ, մենակ յախիցս պոգ եկեք։ Հիմա ինձ լսեք, ես գիշերով ճանապար պետք չի գնալ, առանց էդ էլ երկար ճանապար ես եկել։ Լավ է, գիշերը մնաս, առավոտ տեսնենք ինչ կարենք։ Հա, Գոր, գիշերը մնա, առավոտ վաղ դուրս կգանք։ Դե ինձ այդքան պահել եք, մի քնելու տեղն ինչա, որ շտակ չէ։ Դե գնամ քո համար մաքուր անկող ինքցան։ Եղավ։ Դե ես էլ մի հատ զանգեմ քաղաք, զգուշացնեմ, որ ստեղ եմ գիշերելու, պապի ջան։ Ասի զանգեմ ասեմ, որ արդեն հասել եմ։ Պապին ո՞նց է։ Դե այդքան էլ լավ չի, մենակ հազիվ եմ համոզել, որ հիվանդանոց բերեմ։ Մամել ասեց, որ մնա, գիշերով չընկնես ճանապարհ, տենց ես էլ մնացի։ Շատ ճիշտ արել, ոչ մի դեպքում գիշերով ճանապարհ չընկնես։ Վախենում ես։ Հա, շատ ճիշտ արել, որովհետև գիշերս մղձավանջ կլինի, եթե դու խեկին լինես ենել այդ ճանապարհով։ Լավ, կյանքս էլ չենք հիշում, էլ չենք խորանում։ Ինչ պատրաստ ես սիրուն տղա, վայ ես խոսում էիր։ Հա, Էլենի հետ եմ խոսում, ասում եմ, որ գիշերը ստեղ եմ մնալու։ Հա, Էլենի։ Ասա, Էսթերը բարևում ա, համել իրա մասին այնքան շատ եմ լսել, առանց տեսնել ճանաչում եմ։ Էլեն, Էսթերը քեզ բարևում ա։ Դու էլ իրա բարևի։ Ինքն էլ քեզ ա բարևում։ Գործովաս չես, հասցնեմ ուտես։ Եսին, որ անկեղծ լինեմ, հասովաց եմ։ Դե գնամ հասնեմ։ Քեզ այդտեղ ոնց որ լավ են, հա, նայում։ Դե կյանքս, ես ինձ այդտեղ հարազատ տանպես եմ զգում։ Հարազատ մարդկանցով շուրջը պատված։ Սպասի, կարող ա խանդում ես։ Չէ, ես գիտեմ, որ դու դրա առիթը չես դա։ Դե որովհետև դու գիտես, որ ես մենակ քեզ եմ սիրում։ Ու այդ ձերը փոխադարձա։ Դե բարի գիշեր կյանքս, առավոտյան դուրս գալուց կզանգեմ։ Բարի գիշեր, զգուշ կլինես։ Լավ։ Պատժվելու ես, և քո պատիժը քեզ շատ սպասեցնել չի տա։ Այ կտեսնես, ընդամենը մի քանի օր, և դու կճաշակես այն Գորի մատուցմամբ։ Սիրով, Մերի։Էստեր, այդ որ իմ տեղերը քո սենյակում ես գցել, պապին էլ մյուս սենյակում ես գցել, բա դու որտեղ ես քնելու։ Պատշգամբում։ Չեղավ, չեղավ, Էստեր, դու գնա քո սենյակում քնի, այստեղ կքնեմ, եղավ։
Չէ, չէ, այնց բան չասես, թե չէ նեղացնում ես արդեն։ Ոնց կլինի, դու մեր հյուրն ես, հյուրին է պատվել ա պետք։ Էլեն իմացա, որ մեր տանն ես գիշերելու։ Հա, ու շատ գող մնաց։ Կարի մի հատ մերոնց էլ զանգեմ զգուշացնեմ։ Բարի լույս, պապ։ Բարի լույս, ո՞նց ես։ Վիեննա գնալը դեռ ուժի մեջ է։ Հա, ինչի՞ կարող ուզում ես հետս գաս։ Դեյվ, որ երկիրն ես ամենից շատ սիրում։ Պապես, առավոտ ինչ տարօրինակ հարցերի ցուցակ ես կազմել։ Ես երկրի ու ես ժողովրդի համար ինչ կարող էի արեցի։ Կյանքս նվիրեցի աշխատանքիս, աշխատանքս մարդկանց։ Ճիշտ ես ասում, պապ։ Քո համար աշխատանքը միշտ առաջի պլանում ա եղել։ Նույնիսկ հանգստանալու չէիր գնում։ Եկել է փոփոխությունների ժամանակը։ Մարդուն հատկացված ժամանակահատվածի չակերտավոր ասած 50%-ն արդեն անցել եմ։ Ու չգիտեմ ինչ է սպասվում ապագայում։ Թեկուզ ուշացումով, բայց որոշել եմ կյանքիս մնացած հատվածն ապրել իմ, քո և եղբորդ հետ։ Պապ, կարող ա ուզում ես աշխատանքից դուրս գաս։ Այո, ուզում եմ։ Ուզում եմ դուրս գալ և մեկնել արտասահման։ Թեկուզ եղբորդ մոտ։ Մի փոքր կլինիկա կառնեմ ու կապրենք ինչպես հարկն է։ Լավ եմ մտածել։ Ուրախությունդ ու ժպիտդ անկեղծ չի, պապ։ Ինչ։ Հարկադրված փախչում ես։ Ուզում ես հավատամ քո ստերին, պապ։ Հանգստացի, Դեյվ, ինչի ես բորբոքվում։ Պապ, դու երբեք քո աշխատանքն ու երկիրը չես թողել։ Թե ես, թե Միկան, բազմիցս քեզ առաջարկել են գնանք ուրիշ երկրում ապրենք։ Խոսքի ինչի մասին է։ Դու նույնիսկ հանգստանալու չես գնացել աշխատանքի պատճառով։ Դե ինչ ասեմ, սխալվել եմ։ Հիմա հասկացել եմ սխալս եւ ուզում եմ ուղղել։ Փախչում ես, պապ։ Չգիտեմ ումից ու ինչից։ Այի մայս ավելի վստահ եմ, որ դու թաթախված ես ինչ-որ մի բանի մեջ, որից ուզում ես դուրս գալ փախչելով ստերից։ Դե ինչ որ ասում ես այդ քո ցնդած երևակայությունը։ Պապա, ինձ իմ երկիրը շատ է դուր գալիս, չեմ պատրաստվում գնամ ուրիշ երկրում ապրեմ։ Մերի, ես չգիտեմ ինչ ես եկել, բայց գնա, ես տանը, դու տանը մենակ ես, գիտեմ, ես մայրիկի ճանապարհեցի նոր բարձրացավ վերև։ Ես էլ եմ ինձ այդ հարցը տալիս։ Ասա, Մերի, դու ինչ գործ ունես ես համեստ տանը։ Ինչ ես ինձ այդպես նայում։ Ուզում եմ հասկանամ, ինչով կամ ումով փոխեց ինձ գործը։ Մերի, ես չի ուզում, որ քո կորի ամուսնությունը։ Ձայնը թա, գոնե հիմա մի խոսիր, խոսելու իրավունքը ինձ թող, որովհետև իրականում ես չեմ եկել բացատրություններ պահանջելու կամ էլ մեղադրելու քեզ իմ դժբախտությունների մեջ։ Իսկ չես ուզում հարցնել, ինչի համար եմ եկել։ Որ ասեմ, բարով վայել ես գորին, ինքը քոնն ա, ոտքով գլխով վայել եք իրար։ Ես գորը,
Դու գորը գիտես իրականում արժեք իրար։ Ես մի փոքր ուշ հասկացա, բայց երբ եկա այդ եզրահանգման, գորին ապահարզան տվեցի, որ դուք վերջապես միասին լինեք։ Ես երկրից գնացի, որ դուք կարողանայիք բրկեիք ձեր ամուսնությունը։ Դա քո կողմից արված հերթական էժանագին փիարներից էր։ Բայց դա էական չի։ Ես դրա համար չեմ եկել։ Եկել եմ ասել, որ կարող եք հանգիստ ամուսնանալ, ես թույլ եմ տալիս։ Բայց հարսանիքին չմոռանաք ինձ հրավիրել։ Եթե ուզում եք, ես նույնիսկ կարող եմ զակսում ձեր վկան լինել։ Մերի, ինչ ես նենց անում, որ ես ինձ վաց կամ։ Եթե գորը մորանա ինձ հրավիրել, դու անպայման հիշեցրու, հա, որովհետև էդ իմ շնորհիվ է, որ ամուսնանում եք, իսկ առանց ինձ բնականաբար ձեր հարսանիքը չի կարող կայանալ։ Մերի, դու ես չես սարսափելի հաղորդագրության հեղինակը։ Հա, կատակ էր սիրելիս։ Մերի, սև հումորներից, որը քեզ հասու չի եղել։ Հանգիստ եղի, մեր ինձ ես բարի բախտակամենում։ Մնացած բարեմաղթանքները հարսանիքին, որովհետև նախորոք շնորհավորելը ճիշտ չի։ Բայ բայ։ Ջան, իզուր ես ինձ տանում ախր, է։ Հովանես պապ, իզուր ոչինչ չի լինում։ Չեք ուզում, որ ես ինձ հանգիստ զգամ։ Դու լավ էլ հանգիստ ես զգում։ Այ ես գումունդրիկ, ոնց եմ քեզ վրա պարկացած։ Մունդրիկ, մունդրիկ, լեկնակ քաղաք, նոր դու քո ալը կտենաս։ Ինչ ես վախեցած էլ են։ Չէ, չէ, ոնց ես, ինչ կա։ Արդեն դուրս ենք եկել, քաղաք ենք գալիս։ Հա, բա պապին ոնց է։ Նույնը, միանգամից հիվանդանոց եմ տանում։ Լավ, ղեկին ես, չխոսենք, զգուշ կլինես։ Լավ։ Շատ է սիրում, սիրում տղեն այդ աղջկան։ Սաշ, Սաշ, որտեղ սխալվեցիր, արա թե ասա կապից եփ եմ խերվել, որ իմա խերվեի, թե ինչ ես դրատուն գնացի, հետ էր էլ իմ սխալը։ Ինչ եմ անելու հիմա, ոնց եմ սրատակից դուրս գալու։
Գորչիկիս լավ է, որ խաղում ես։ Ես շատ ուրախ եմ։ Զուզին ասեց, որ Սոպիկը գալու է։ Դե լավ է, տեսար, որ ես ճիշտ եմ, իսկ դու ինձ չէիր հավատում։ Բինա, մերսի, ես քեզ շատ եմ սիրում։ Ես էլ քեզ։ Դե արի խաղանք։ Չէ, չէ, Ջորջիկ, որ մայ հետեղ եմ գնում, ասի կամ տենամ, ոնց ես նոր գնամ։ Լավ, ես քեզ կսպասեմ։ Լավ։ Ջորջիկ, ես քեզ կսպասեմ։ Նինա, Ջինուլ, Ջոն։ Տիկինսուն, ես արդեն պատրաստ եմ։ Հա, մենք հիմա դուրս ենք գալիս։ Բա Գորը ինչ եղավ, արդեն դուրս է եկել։ Գորը զանգեց, ասեց, որ դուրս են եկել, բայց միանգամից հիվանդանոց են գնալու։ Լավ, ես ձեզ դուրսը կսպասեմ։ Բինա, Բինուլ, ինչ եղավ, Բինա, ինչի։ Եկա, մամ, եկա։ Մամ, ես արդեն գնում եք։ Հա, Սյուրի ջան, շուտ դուրս գանք, որ շուտ ամեն ինչ հասցնենք եւ գնանք Էլենենց տուն։ Բայց ու լավ կաներ, գոնե նվեր առնելիս գայր ինձ հետ։ Մամ ջան, ես կարծում եմ դու բավականին լավ ճաշակ ունես եւ քո ընտրած նվերը Էլենին հաստատ դուր կգա։ Վայ Սյուզի, ստանը ոչ ոք չի ուզում փոխվի։ Մամ, դես Ջորջիկ այնքան ուրախ է, Սյուզին ասել է, որ ճոբը գալու է, տեսնես ոնց է ուրախացել։ Հա Բինուլ, ցնող այդպիսի բան է, որ կողքը դե ոչինչ չես գում, բայց որ կողքը չի, լոկ դատարկություն ես գում։ Արի, արի Բինուլ, գնացինք աղջիկս, գնացինք։ Ալո։ Աչկետ լույս, երիտասարդ տատիկ։ Ա, մերսի։ Պաստորեն Սևակին կզանգես, կասես, բայց ինձ ոչ մի բան։ Իրականում ժամանակ չկա, իսկ Սևոյի հետ խոսում եմ, որ իմանամ երեխան ոնց է։ Լավ, ասա, ոնց է երեխան։ Ֆելոն իրան ոնց ազգում։ Շատ լավ։ Գիտես, երբեք չէի պատկերացնի, որ Ֆելոն տենց հոգատար հայր կարող առնի։ Երեխան շատ բան կարա փոխի այս կյանքում, Եվա։ Երեխան թե մարդկային ճակատագիր կարա փոխի, թե առասարակ մարդու։ Գիտեմ, այդ մեկը հաստատ զգացել եմ։ Լավ, երևի զբաղված ես շատ, չխանգարեմ։ Սուս, ես էլ սրան կեզ մենակ են թողել, հա? Ոնց եմ կեզ սիրում, դե Սուս, բա Ֆելոյի տղեն կլացի, որ դու լացում ես։ Սնս լավ է, էլի արա, լավ ապրում եք, էլի ամեն մեկը ձեր կայֆերով, բա երեխո մասին ով պտի մտածի։ Ինչ, լողանալ չի կարելի։ Լսի աղջի, լողանալ կարելի է, բայց որ երեխեն գուշտա ու քնած այդ ժամանակ։ Ֆելո, ինչ ա եղա, ինչ ա եղա։ Բան չի եղել, դու գնա շարունակիր խոսել, մամ ջան։ Ես
Ես վտեղ չեմ։ Լսում ես ինչ եմ ասում, մյուս անգամ մորս հետ այդ տոնով չխոսա, թե չէ լեզու տեղից կկտրեմ։ Հա ինչ, ես լողանում էի, կարար չէ, մնար երեխու մոտ նվարկանի։ Բերանս չբաց է, Սարա, տեղից այդ կնիկն ամեն օր երեխու մոտ։ Ինչ օրա։ Ինչ է աղը, խյալացում երեխում։ Էվա քաղցած է, երևի պետք է կերակրես արդեն։ Երևի, դուրս եկեք կերակրեմ։ Դիտես ինչ եմ մտածում, սրան հանենք դուրս շպրտենք տնից, մենք երեխու կպահենք։ Ֆելոս, ինչ ես խոսում։ Հա, ճիշտ եմ ասում, դու ում հետ էիր խորացել, դու ում հետ էիր խոսում։ Հեչ վալես, պատրոգը պասվանիլը, ես վսի որոշ նա մինուտ ատաշլ։ Չէ, բայց ես կգիշվում, ես չեմ կարա, ես իմ ձեռով այդ հալու կոնկրետ բան եմ ասում։ Այդ ցավը տանեմ, հիմա հեչ ժամանակը չի։ Պապս ուրա։ Չի գիտես, դուրս եկավ քայլել։ Բնական հաստատ։ Ալեքսանդրը տանը չի։ Գիտեմ, որ տանը չի։ Ձեր տղան բաժնում է։ Ես արդեն տղուս բռնել եք։ Այո, մայրիկ, եւ այդ կապակցությամբ ես ձեզ մի քանի հարցում եմ տալու։ Ախր իմ տղան մարդասպան չի, ես չգիտեմ էդ ինչ սատանա է մտել նրա մեջ, որ տենց բան արել։ Նա շատ էր սիրում էդ աղջկան։ Ես չգիտեմ, գուցե խանդի հողի վրա է արել։ Նա էդ մարդը չի։ Հիվանդի մոտ խորացված թոքաբորբ է, ավելի կոնկրետ նա գաղտն թոքաբորբ է տարել։ Բա հիմա ինչ պիտի անենք։ Այն ինչ արդեն արվում է, եւ շտապ պետք է բոլոր միջոցները գործի դնել։ Ես էի մեղավոր, ես պետք է շուտ մի բան անեի, ախր ինքներ չէր թողնում։ Մի հատ մի լավի, ամեն ինչ լավ լինել։ Խնդրում եմ, արեք ամեն ինչ, մենակ ասեք ինչա պետք է։ Իհարկե, դա մեր գործն է։ Այդ կնիկը լրիվ խելքը գցել է։ Դե հիմա գժված եմ եղել, մի բան է ասել եմ, էլի։ Ես այն վախվանից է գիտեի, ոչ բարով նախկին կինս, շրջապատված է սիրածներով։ Այդ ոչի նշանակում, որ ես եմ սպանել։ Ես մարդասպան չեմ։ Իսկ սրան ինչ կասես։ Բարձա, թե սխալ եմ։ Բարձա, էլի։ Հա, բարձա։ Սրան մյուսն էլ գտել ենք նախկին կնոջը տանը։ Իսկ մյուսը, այսպես ասած, թաքստոցում։ Այն ժամանակավոր կացարանում, որտեղ որ դու ապրում էիր։ Հա, հա ինչ, բարձ է։ Մեկ իրամոտերը մեկնիմ, բա մի բարձը չենք ծերանալու։